Ինչի՞ց է ձևավորվել ինքնաթիռի, թռիչքների հանդեպ քո վախը։ Սկսենք նրանից, որ ընդհանրապես չէի վախենում, вообще չէի վախենում։ То есть հասկանալով, որ տուրբուլենտ ես, դա նորմալ բան է, абսոլյուտно հանգիստ, նայում եմ всегда ստյուարդեսաներին, եթե իրանք հանգիստ են, ես հանգստանում եմ, вообще мы дальше։ Ու թռել եմ, երկար ժամանակ եմ թռել, то есть Թայլանդ էլ եմ թռել, в общем, ամեն ինչ նորմալ էր։ Մի քանի տարի առաջ, երևի մի 6-7 տարի առաջ Սամվել Գրիգորյանի հետ թռնում ենք Սոչի։ 45 րոպե է ստեղից թռիչքը։ Միասին չէին նստացրել մեզ։ Երևի ես ավելի առաջն էի, Սամվելը ավելի խորքերը, հա։ Մեկ էլ շատ, այսպես մի հատ դրկա էր, այսպես ընկանք ու ես լսում եմ Սամոյի ձայնը. «Մաշա, ընկանք»։ Ու էդ էր ու էդ, всё։ Վախի հովանավորը Սամվել Գրիգորյանն էր։ Причём ինքը ահավոր վախենում էր Սամվելը, հիմա էլ է վախենում, բայց առաջ կատաստրոֆա էր։ Ինքը սրբերի նկար էր անում, ու ես իրա վրա անդադ ծիծաղում էի, ու այդ ամեն ինչը եկավ գլխես։